Բարև ձեզ հարգելի հեռուստադիտողներ, հետևում է մեկ օր ճանաչված մարդկանց հետ հաղորդաշարը եւ այսօրվա մեր հաղորդման հյուրը կլինի դերասանուհի Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ Անահիտ Քոչարյանը։ Անահիտ Քոչարյանը ծնվել է 1955 թվականին Լենինական քաղաքում։ 1972-ից 1974 թվականներին ընդունվել եւ ավարտել է Լենինականի Մռավյանի այժմ Աճեմյանի անվան պետական դրամատիկական թատրոնի դերասանական ստուդիան։ 1974 թվականից Գյումրու Վարդան Աճեմյանի անվան պետական դրամատիկական թատրոնի դերասանուհի է։ 2002-ից 2016 թվականներին աշխատել է Երևանի քաղաքապետարանի Մհեր Մկրտչյանի անվան արտիստական թատրոնում։ 2001 թվականին «Ուրախ ավտոբուս» ֆիլմի Սաթենիկի դերակատարման համար արժանացել է Հայաստանի Հանրապետության պետական մրցանակի։ 2004 թվականին Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստի կոչման։ 2015 թվականին արժանացել է Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստի կոչման։ Խաղացել է 100-ից ավելի դերեր։ Ծնվել եմ Լենինականում, տեքստիլ կոչված թաղամասում։ Մեր շենքը երկու մուտքով, երկու հարկանի շենք էր, 24 բնակարանով, կոմունալ բնակարաններ էին։ Բայց ապրում էինք շատ ուրախ, շատ ջերմ, տաք, մանկություն եմ ունեցել, կարծես մի ընտանիքի նման էր ապրում ամբողջ շենքը։ Միասին խաղում էինք երեխաների հետ, մի բան, որ հիմա դրբախտաբար շատ քիչ եմ տեսնում, շենքերի բակում դատարկություն է ու լռություն, իսկ մենք ամբողջ օրը դրսում միասին խաղում էինք, կռվում էինք, հաշտվում էինք եւ մարդը ձևավորվում է հենց այդ հարաբերությունների մեջ։ Ես փոքր ժամանակ, այսինքն դպրոցի առաջի դասարանից շատ խմբակների եմ հաճախել։ Եվ խորեոգրաֆիայի եմ հաճախել, եւ երգչախմբում եմ երգել, եւ մանդոլինա եմ նույնիսկ նվագել ընկեր Յանգոյի մոտ, եւ թատերական խմբագի եմ հաճախել, որը եւ կարծում եմ ինձ համար դարձավ ճակատագրական, որովհետեւ հիմա երբ անդրադառնում եմ այդ ժամանակահատվածին, հասկանում եմ, որ հենց այդ ժամանակից սերը դեպի թատրոն, ձգտումը դեպի թատրոն ծնվել ու ապրել է իմ մեջ։ Խորհրդային կարգերի հաստատումը նորթապ հաղորդեց թատրոնի ստեղծագործական կյանքին։ 1928 թվականին նոյեմբերի 1-ին խռովություն ներկայացումով նոր թատերաշրջանն է բացում արդեն պետականացված Լենինականի Ասկանազ Մռավյանի անվան պետական դրամատիկական թատրոնը, որը մինչև 1938 թվականը կոչվել է նաև երկրորդ պետթատրոն։ Թատրոնի կազմը հիմնականում բաղկացած էր տեղի Քաղլուսվարի թատրոնի եւ Մոսկվայի հայկական դրամատիկական ստուդիայի նորավարտ սաներից։ Թատրոնի ստեղծագործական կյանքում մեծ եղավ Վարդան Աճեմյանի վաստակը, ով Մոսկվայի հայկական դրամատիկական ստուդիայում, որտեղ նա ստացել էր իր բեմական մկրտությունը, ձեռք բերած իր գիտելիքները եւ փորձը ներդրեց Լենինականի թատրոնի վերելքի գործընթացին։ Լենինականի թատրոնում Աճեմյանի լավագույն բեմադրություններից եղան Պարոնյանի «Մեծապատիվ մուրացկանները», Շիլլերի «Սեր և Խարդավանքը», Դեմիրճյանի «Երկիր հայրենին», Շեքսպիրի 12-րդ գիշերը, Նաիրի Զայրյանի «Արա գեղեցիկը» եւ այլն։ Լենինականի թատրոնը բարձրացնելով միջազգային թատերարվեստի մակարդակի։ Տաս տարեկանից մենք տեղափոխվեցինք, արդեն պատանեկության տարիները, դպրոցում սովորելու տարիները, դպրոցում լավ եմ սովորել, բայց ամբողջ ժամանակ միշտ իմ մեջ ապրել է թատրոնը, մենք շատ հաճախ էինք հաճախում թատրոն, դպրոցը կազմակերպում էր
որ մենք հաճախակի լինենք թատրոնում եւ ներկայացումներից հետո անպայման պիտի հավաքվենք ընկերներով, պիտի դերաբաշխում անենք, մեր դիտած ներկայացումը նորից բեմադրեինք, խաղայինք, բայց երբեք չեմ բարձրաձայնել իմ ցանկության մասին իմ ծնողների մոտ, որովհետեւ մեր ազգում արվեստագետներ չեն եղել եւ 70-ական թվականներ Գյումրի մի քիչ համարձակություն էր պետք, որ ցանկությունդ հայտնեիր, որ ուզում ես դերասանուհի դառնալ։ Որոշեցի բժշկուհի դառնալ։ Չստացվեց, չընդունվեցի բժշկական ինստիտուտ եւ քանի որ դպրոցում շատ լավ էի սովորել, առանց քննության ես ընդունվեցի մեզ մոտ բժշկական ուսումնարան, որպեսի կարմիր դիպլոմով ավարտելուց հետո մեկ քննությամբ ընդունվեմ բժշկական ինստիտուտ։ Շատ քիչ եմ հաճախել ուսումնարանում դասերի, որովհետև ճանապարհ անցնում էր թատրոնի դիմացով, իսկ ես ամբողջ իմ էությամբ ցկտում էի թատրոն, երազում էի, որ կգա մի օր, երբ ես թատրոն մտնեմ ծառայողական մուտքով, այն մուտքով, որտեղից մտնում են մեր դերասանները։ Եվ շատ պատահական մի հանդիպում Ռազմիկ Բադալյանի հետ դարձավ ճակատագրական ինձ համար, առաջարկեց Ռազմիկը, որ ես գնամ թատրոն և ռեժիսորը մի հատ ինձ տեսնի, երևի ինչ-որ մի մենք զրուցեցինք, ասեցի, որ շատ եմ սիրում թատրոն, շատ եմ ուզում դերասանուհի դառնալ, բայց պիտի բժշկուհի դառնամ։ Ռազմիկ առաջարկեց, որ գնամ թատրոն, Երվանդ Ղազանչյանն էր ղեկավարում թատրոն այդ ժամանակ, և թատրոնում կային դերասանական կուրսեր, ստուդիա կար 2 տարով, բայց արդեն 2-րդ տարին սկսվել էր։ Մեր հանդիպումից հետո Երվանդ Ղազանչյանը ինձ առաջարկեց հաճախել ստուդիայի դասերին։ 2-3 ամիս հաճախելուց հետո Հրաչիկ Գասպարյանը, ռեժիսոր, որ մեզ մոտ բեմադրում էր Ձյունե Թագուհին, առաջարկեց ինձ Գերդայի դերը։ Ես նույնիսկ չիմանալով, ինչ բան է թատրոնը, ինչ է դերասանական արվեստը, ոչ մի բան չիմանալով, ես գնացի փորձերին։ Չգիտեմ, երևի լավ ստացվեց ինձ մոտ, որովհետև դրանից հետո, երբ ստուդիան արդեն ավարտում էինք, 2-րդ տարին էր, ինձ առաջարկեցին մնալ թատրոնում և աշխատել։ Եվ այսպես պատահականությունների շղթան, որը կարծում եմ պատահականություն չէր, այլ օրինաչափություն էր դա, ես հայտնվեցի թատրոնում և մինչև այսօր թատրոնում եմ։ Թատրոնը ինձ համար մի ընտանիք է։ Ես առաջին անգամ, երբ մտա թատրոն, Ռազմիկը ինձ ուղեկցում էր և մենք հայտնվեցինք կուլիսներում, որտեղ մեր ինձ համար անչափ սիրելի, պաշտելի դերասանուհիները փորձ էին անում բեմում, նստած էին, սպասում էին մուտքերի, ու ես նկատեցի, որ իրենք տնային խալատներով են, տնային կոշիկներով են, չմտածեցի, որ դա կարող է բեմական հագուստ լինել, և ասում եմ, մտածում եմ ինքս ինձ, որ թատրոնը տուն է, մարդիկ իրենց տնական հագուստներով, տան հագուստներով գալիս են աշխատանքի, և այդ զգացողությունը, որ սա մեր տունն է, մինչև այսօր ուղեկցում է ինձ։ Թատրոնում աշխատել եմ ի երջանկություն ինձ շատ մեծերի հետ, և մեր թատրոնի դերասանները, Արզո Արզումանյան, որին պաշտում եմ որպես դերասան, Մանյա Կարապետյան, Ժաննա Թովմասյան, Նինա Բոխյան, և հետո ստացվեց այնպես, որ նաև շատ լավ ռեժիսորների հետ եմ բախտ ունեցել աշխատելու, Գրիգոր Մկրտչյանի հետ,
որը ինձ համար թատերական արվեստում ամենաբարձր, ամենալավ ռեժիսորն է. Երվանդ Ղազանչյան, Խորեն Աբրահամյան, Ալբերտ Մկրտչյան, որի հետ աշխատել եմ և թատրոնում, և կինոյում. Ազար 1970-ին Լենինականի թատրոնի տարեգրության մեջ նոր սկիզբ եղավ։ Թատրոնի գլխավոր բեմադրիչ նշանակվեց Երվանդ Ղազանչյանը, ով այստեղ եկավ Աճեմյանի երաշխավորությամբ։ Ղազանչյանի մուտքով համալրվեց թատրոնի ստեղծագործական կազմը։ Թատրոնում արդեն ստեղծագործում էին Արզո Արզումանյանը, Արտավազդ Փաշայանը, Ժաննա Թովմասյանը, Արուս Անձնավորյանը, Նինա Բոխյանը եւ ուրիշներ։ 1972-ին բացվեց Լենինականի թատրոնի նորակառույց շենքը, որը մեծ իրադարձություն էր քաղաքի մշակութային կյանքում։ Հանդիսավոր միջոցառմանը հաջորդեց Ալեքսանդր Շիրվանզադեի «Պատվի համար» ներկայացումը։ Հետագայում իրար հաջորդեցին Դոստոևսկու «Ոչիր և Պատիժը», Բրեխտի «Կուրաժ Մայրիկը և նրա երեխաները», Պուշկինի «Փոքրիկ ողբերգությունները» և այլ բեմադրություններ։ Թատրոնում խաղացել եմ առաջի դեր արդեն ասեցի Գերդա Ձյունեթագուհու մեջ, հետո Մանչուկ եմ խաղացել Մանչուկն ու Կարլսոնը ներկայացման մեջ, Քանդած Օջախում Նատո եմ խաղացել, սրանք առաջի դերերն էին, որ հիմա հիշում եմ, Ռոզովի 4 կաթիլում եմ խաղացել, ուզում եմ առանձնացնել Գրիգոր Մկրտչյանի բեմադրությամբ Տիտոս Անդրոնիկոս ներկայացումը, որ հանճարեղ ներկայացում էր և ինձ բախտ վիճակվեց Լավինիա խաղալ այդ ներկայացման մեջ, ուզում եմ առանձնացնել Մհեր Մկրտչյան թատրոնում էլ եմ աշխատել 10 տարի և Ֆիլումենայի կերպարը առանձնացնել Ֆիլումենա Մարտուրանոպի եսում, Թեոֆանոյի կերպարը Կայսրը, Շանթի Կայսրում, մեզ մոտ թատրոնում խաղացել եմ Ավերված քաղաքի ակորդը, մենք սկզբում ունեցանք ներկայացումը, հետո ֆիլմը նկարվեց Ուրախ ավտոբուսը, Սաթենիկի կերպարը, Հավատքում Ռիփսիմ եմ խաղացել, գիտեք հիմա մի քիչ դժվարանում եմ հիշել, բայց շատ հետաքրքիր ճանապարհ եմ ունեցել և բողոքելու իրավունք չունեմ։ Հետո արդեն ֆիլմերը, առաջի ֆիլմը, որ նկարվեցի, Հակոբ Ղազանչյանն էր նկարում Գյումրիում, ֆիլմը և նկարահանվում էի Արմեն Ջիգարխանյանի հետ, հրավիրել էին Արմեն Ջիգարխանյանին, բայց դժբախտաբար ֆիլմը չունեցավ այդ հաջողությունը և կարծում եմ շատերը չեն էլ նույնիսկ դիտել, բայց աշխատանքային պրոցեսը և Ջիգարխանյանի հետ նկարվելը արդեն մի դպրոց էր և շատ հետաքրքիր էր։ Նկարահանվել եմ Ուրախ ավտոբուս ֆիլմում, Ալբերտ Մկրտչյանի և Տխուր փողոցի լուսաբացը ֆիլմում, նկարահանվել եմ Քեշիշյանի «Խաչագողի հիշատակարանը» ֆիլմում։ Ո՞վ ես դու, որ եկել ես և ուզում ես ինձ վատ լուր հայտնել։ Ինձ երևի կհիշեք, Կարապետի որդի Օհանն եմ։ Վերջին տարիները երևի գիտեք, ես ու Սաֆարը միասին էինք աշխատում, նա իմ ամենամտերիմ ընկերն էր։ Գիտեք, մի շրջան եղավ թատրոնում, որ ես չխաղացի այն կերպարները, որոնք վստահվել էին ինձ և փորձերը սկսվել էին և ինչ-ինչ պատճառներով ներկայացումը հետո փակվում էր։ Ես, ուրեմն, Վովա Քոչարյանը բեմադրում էր Բոռը, ես չեմ պիտի խաղայի։ Հետո ներկայացումը
Այդպես էլ ավարտին չհասավ, չխաղացի այդ կերպարը։ Երվանդ Ղազանչյանը Գյումրիում բեմադրում էր Համլետը և Մինա Սավետիսյանը նկարչական ձևավորումներ անում, ես Օֆելիա պիտի խաղայի, փորձերը գնում էին, բայց նորից ընդհատվեցին, Երվանդ Ղազանչյանը տեղափոխվեց Երևան և մենք չավարտեցինք ներկայացումը։ Փորձեցին Կաստրովսկու Անոժիտը պիեսը, որտեղ Պոլինա պիտի խաղայի և նորից չկայացավ ներկայացումը։ Հետո Երվանդ Ղազանչյանը եկավ մեզ մոտ, նորից Շեքսպիր էր ուզում բեմադրել, ամեն ինչ լավ է թե լավ վերջանա, Ելենա էի փորձում և նորից ներկայացումը չկայացավ և Նամուսը Սուսանեմ փորձել և չեմ խաղացել։ Սրանք այն կերպարներն են, որ միշտ ինձ հետ են եղել, որովհետև կիսատ են մնացել, կարծես չծնված երեխաներ լինեն, որ և շատ ափսոսում ես և ցանկությունը ավարտին հասցնելու, վերապրելու կերպարը կիսատ է մնացել և անընդհատ է ցանկությունը կա վերադառնալու։ Իհարկե արդեն տարիքը չի ներում այդ կերպարներին վերադառնալ, իսկ այսօր զարմանալի կերպով չկա մի կերպար, որ երազեմ խաղալ։ Ուզում եմ խաղալ ամեն ինչ, ինչ որ հնարավոր է։ Շատ եմ ուզում աշխատել, շատ եմ ուզում զբաղված լինել, բայց երազած կերպար չունեմ։ Լենինականի թատրոնում են իրենց ստեղծագործական մկրտությունը ստացել ԽՍՀՄ ժողովրդական արտիստներ Մհեր Մկրտչյանը և Վարդուհի Վարդերեսյանը։ 1985 թվականին Խորեն Աբրահամյանի մուտքով Մրավյանի անվան թատրոնում սկիզբ առավ մի նոր ժամանակաշրջան, որ հիշեցրեց աճեմյանական ոսկե դարը։ 1988-ի աղետալի երկրաշարժից հետո երիտասարդ բեմադրիչ Հակոբ Ղազանչյանը արդեն վերանվանված Գյումրու Վարդան Աճեմյանի անվան թատրոնը ղեկավարեց 1989-ից 1994 թվականներին, ամբողջապես կազմավորելով թատերախումբը, ստեղծելով նոր խաղացանք։ 1994-ից 1998 թվականներին թատրոնի ղեկավարման պաշտոնը ստանձնեց անվանի կինոռեժիսոր հայ կինոմատոգրաֆիայի վար ներկայացուցիչ Ալբերտ Մկրտչյանը։ 2000-ից 2003 թվականներին նրան փոխարինեց Հանրապետության վաստակավոր արտիստ Անդրանիկ Գամջյանը։ 2004-ից մինչև 2014 թվականը թատրոնի գեղարվեստական ղեկավարություն ստանձնեց Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ պրոֆեսոր Նիկոլայ Ծատուրյանը, ազգային ռեժիսուրայի երևելի դեմքերից մեկը։ Նա պրոֆեսիոնալ մոտեցմամբ թատրոնում վերահաստատեց գեղարվեստական բարձր չափորոշիչներ, վերելք մղելով թատրոնի ստեղծագործական ուղին։ Իր առաջին Գալինովսկու Հրեշը լուսնի վրա բեմադրությամբ Ծատուրյանը ևս մեկ անգամ ապացուցեց, որ Գյումրու դրամատիկականի ստեղծագործական ներուժը արհեստավարժ ռեժիսորի շնորհիվ պատրաստ է ընթանալու ժամանակին համահունչ։ Այս են վկայում այդ շրջանի այն ներկայացումները, որոնք բեմադրեց Նիկոլայ Ծատուրյանը։ 2014 թվականին թատրոնի գլխավոր ռեժիսորի պաշտոնում նշանակվեց երիտասարդ և խոստումնալից ռեժիսոր Լյուդվիկ Հարությունյանը, ով թատրոն բերեց գեղարվեստական նոր սկզբունքներ, շարունակելով թատրոնի լավագույն ավանդույթները։ Ես նկարահանվել եմ նաև հեռուստասերիալներում և լուրջ լավ աշխատանքներ են եղել և եղել են ուղղակի այսպես արտադրության նման։ Հիմա չեմ ուզում էլ սերիալներում նկարահանվել։ Ես այսօր մի բան եմ երազում, որ խաղաղություն լինի մեր երկրում, կայունություն լինի, որ մեր սահմանները ամուր լինեն, որ մենք չարթնանանք ամեն անգամ,
վախենալով, որ հանկարծ նորից կլսենք, որ զինվոր է զոհվել սահմանին։ Իմ միակ ցանկությունը այսօր դա է։ Եվ հիմա եմ հասկանում մեր մեծերի այն խոսքը, որ միշտ ասում էին, թող խաղաղություն լինի աշխարհում, խաղաղություն լինի մեր երկրին, որովհետև մենք խաղաղության մեջ էինք ապրում, սովետական տարիների մասին է խոսքը, եւ չէինք պատկերացնում, ինչ բան է պատերազմը, եւ այդ խոսքը ուղղակի մեզ համար անընդհատ կրկնվող մի խոսք էր, որ հիմա դարձել է օդի պես անհրաժեշտ մի բան, որ խաղաղ լինի, որ մեր երեխաները ապահով երկնքի տակ մեծանան, որ կարողանեն իրենց երազանքները կատարեն, որ աշխատեն, ստեղծագործեն։ Մենք հիմա ճիշտ աշխատում էր թատրոնը եւ այս կորոնավիրուսի արգելափակումների ժամանակ եւ պատերազմի ժամանակ նույնիսկ աշխատել ենք, բայց ո՞նց ենք աշխատել, ինչ ապրումներով ենք եկել, ինչ ապրումներով ենք քնել եւ ինչ ապրումներով ենք արթնացել։ Երազանքս մեկն է, որ խաղաղություն լինի։ Ես հիմա ցավով նկատում եմ, որ մեր հասարակությունը շատ է բաժանված, մաս-մաս եղած, շատ են չարացած իրար նկատմամբ, իշխանությունների նկատմամբ, եւ նախկին, եւ կառավարող իշխանության։ Ես ցանկանում եմ, որ մի քիչ բարությունը շատ լինի։ Ուզում եմ, որ բարիանակ, ուզում եմ, որ իրար սրտացավ լինեք, իրար հասկանանք, մենք իրար հասկանանք, սրտացավ լինենք, կարեկից լինենք եւ ուժեղ լինենք եւ ճիշտ լինենք։ Այսօրվա համար այսքանը ես հրաժեշտ եմ տալիս ձեզ, իսկ դուք հետևեք մեր հաղորդումներին։ Մինչ նոր հանդիպում, հաջողություն։ Եղեգնյա գրչով երգեցի փառքեր, քեզի ընծահ իմ հայրենիք, սոսյաց անտառեն էի զայն կտրեր, քեզի ընծահին հայրենիք։ Եղեգնյա գրչով երգեցի քուրմեր, ընդ եղեկան փող լույս ելաներ, եղեգնյա գրչով երգեցի կարոտ, ձեզի ընծահ հայ պանդուխտներ, ան տարաշխարիկ բույսի մայր ծղոտ, ձեզի ընծահ հեք պանդուխտներ։ Եղեգնյա գրչով երգեցի հարսեր, ընդ եղեգան փող ողբ ելաներ։